Վերջին օրերի ամենատարածված գնահատականը իրանական պատերազմը մտնում է փակուղի։ Կհամաձայնեք։ Չեմ կարծում, որ մտնում է փակուղի։ Իմ կարծիքով կա որոշակի մարտավարություն, որը այս պահին հատկապես իրանական կողմը, իսրայելական կողմը իրականացնում է, իրանական կողմը լիպարտասխան բնականաբար իր մարտավարությունն ունի եւ կարծես գնում ենք դրան։ Օրինակ տեսեք վերջին բարձրաստիճան պաշտոնյաների սպանությունները Ալի Լարիջանի ազգանշական խորհրդի ղեկավար եւ Բասիջի ղեկավար Սոլեյմանիի սպանությունները։ Այս մարտիկ այն հիմնական դերակատարներն են, ովքեր դեռևս 2025-ի վերջին եւ հունվարի առաջին 10-օրյակին այո, տեղ ունեցած բողոքի գործողությունների ընթացքում ուրեմն ակտիվ դերակատարում ունեցել ցուցարարների ճնշման ուժային ճնշման հարցում։ Բասիջը դա այն ստորաբաժանումն է, ԵՀՊԿ-ի ենթակա հատուկ կառույց է, որը հենց նման գործառույթն է իրականացնում։ Այսինքն այս անձանց թիրախավորումը եւ շարքից դուրս հանելը հստակ ազդակ է արդեն իրանական հասարակության այն բողոքավոր հատվածների, որ արդեն դուք կարող եք անցնել ձեր գործողություններին, մենք էլ կաջակցենք դրանց ուրեմն հիմնականում օդային հարվածների միջոցով։ Բայց դա դեռ տեղի չի ունենում, ինչ։ Իմ գնահատմամբ սա իմ վերլուծությունն է։ Նպատակը մինչև Նովրուզը ուրեմն Իրանում նոր տարվա այդ ուրեմն համարժեք տոնն է եւ իհարկե այսպես իր նկարագրությունը որպես այդպեսին, հա, նոր կյանքի սկիզբ որպես այդպեսին։ Իմ գնահատմամբ այդ շրջափուլը մարտավարական սկիզբ է առնելու նոյեմբերի մարտի 21-ից հետո։ Այսինքն նայեք հիմա եւ սրանց ինչու եմ գալիս նման եզրահանգման, որովհետեւ ամեն օր Իսրայելի վարչապետը տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ, բայց հատկապես Նեթանյահուն դիմում է Իրանի ժողովրդին, որ արդեն ժամանակին է, որպեսզի դուք դուրս գաք փողոց եւ վերցնեք իշխանությունը։ Հիմա այս սպանություններից հետո արդեն կարծում եմ, որ մարտի 21-ից սկսած արդեն ինտենսիվությունը կընկնի ռազմական գործողությունների եւ արդեն կողմերը կփորձեն չափել հասարակական ակտիվության հնարավորությունները։ Այսինքն այստեղ է որոշակի անորոշություն եւ թե Իրանի ներսում եւ թե ուրեմն Իսրայելի Միացյալ Նահանգների դեպքում սպասում են այդ ցուցանիշներին։ Այսինքն դա պատկերավոր ասած պլան B հրթիռակոծությամբ եւ ռազմական գործողություններով արագ հաղթանակ, ինչպես ասում էր Թրամփը, տեղի չի ունենում։ Այո, այսինքն պլանն այն էր, որ հոգեոր առաջնորդին եւ բարձրաստիճան պաշտոնյաներին սպանելուց հետո համակարգը փլուզվելու է, որը տեղի չունեցավ։ Մենք տեսնում ենք հակառակը, որ փետրվարի 28-ից հետո սահմանադրության նորմերի կիրառմամբ իշխանության իրավական անցում տեղի ունեցավ, հաստացի երկիր իշխում էր Լարիջանին, հետո ընտրվեց նոր հոգեոր առաջնորդ, այսինքն համակարգը աշխատում էր։ Հիմա պլան B-ն արդեն, քանի որ չկա ցամաքային գործողության ուրեմն ծրագիր, ոչ Իսրայելի կողմից, ոչ Միացյալ Նահանգների կողմից, հիմնական խաղադրույքը վարչակարգի փոփոխության դա ուրեմն հասարակական դժգոհ շերտերին ակտիվացնելն է եւ նրանց միջոցով գործողություններ սկսել են։ Ներողություն մի փորձարկված եւ չաշխատած տարբերակի մասին էլ նշեմ, արդեն առաջին շաբաթվա ընթացքում երբ պլանն չաշխատեց, փորձ արվեց ակտիվացնել տարբեր էթնիկ խմբերի։ Խոսքը առաջին հերթին վերաբերում էր քրդերին, այս խաղաքարտը եւս չաշխատեց, կարծում եմ հատկապես Թուրքիայի միջամտությամբ։ Քրդերը դեռ զգուշավոր հեռավորություն։ Այո, եւ նաեւ Իրանի միջամտությամբ, որտեղ հստակ ուղերձ է եղել։ Իրանի քրդերի մասին է խոսքը։ Իրանի եւ Իրաքի քրդերի։ Հստակ ուղերձ է եղել Միացյալ Նահանգներ, որ եթե քրդերն ակտիվանում են, ապա եւ Իրանը եւ չի բացառում նաեւ Թուրքիան հստակ թիրախային գործողություններ են իրականացնում Իրաքյան Քրդստանի այդ տարածաշրջանի դեմ, ուրեմն ամբողջովին ոչնչացնելով այդ ինքնավար միավորը։ Դրա պատճառով էլ քրդական գործոնը չակտիվացավ։ Եվ նույն այնուամենայնիվ կարծում եմ, որ
փորձ էր արվում նաև Իրանի հյուսիսարևմուտքում ազարիների, թուրքախոս իրանցիների ակտիվացման եւս, հա, նման ուրեմն ֆորմատ օգտագործել, որն էլ չաշխատեց եւ կարծում եմ, որ Նախիջևանի թիրախավորումը նաև դրանով էր պայմանավորված, այսինքն Ադրբեջանի ներքաշել գործողության մեջ եւ Ադրբեջանի ներքաշմամբ նաև ակտիվացնել այդ տարեն։ Այս սցենարը եւս չաշխատեց, կարծում եմ հիմնականում էլի Թուրքիայի եւ ինչու ոչ որոշակիորեն նաև Ռուսաստանի միջև։ Թուրքիան, Ադրբեջանը շատ մասնագետներ գումարում են նաև Պակիստանին, սպասում են Իրանի ներքին փլուզման։ Ես հիմա գնահատական չեմ տա, ինչու, որովհետեւ Ադրբեջանն այնուամենայնիվ մի փոքր մենք չափազանցնում ենք, կուրճացնում ենք Ադրբեջանի հնարավորությունները։ Չեմ կարծում Ադրբեջանը մենք նկատի ունենք ադրբեջանական կառույցները, Ադրբեջան տարածքը։ Չեմ կարծում։ Ադրբեջանը նման հնարավորություններ չունի մեծ հաշվով, որովհետև լավ, եթե տարածքային առումով համադրելի են, բնակչության թվականակի առումով համադրելի չեն։ Ադրբեջանի Հանրապետության տարածքում բնակչությունը 10 միլիոնից մի քիչ ավել է, Իրանի հյուսիսարևմուտքում թուրքախոսների թիվը 20 միլիոնից ավել է։ Այսինքն նման դեպքում սովորաբար որ իրանցիների հետ է այդ հարցը քննարկվում, իրենք ասում են, եթե նման խնդիր առաջանա, հարց է դրվելու, թե որ Ադրբեջանն է որին միանալու։ Սա քարոզչական հարթություն է եւ դրան գումարած այս բանը Թուրքիային էլ դա ձեռնտու չէ։ Թուրքիային ձեռնտու սցենար չէ, որտեղ Իրանի մասնատումը նշանակում է երկարատև անկայունություն Թուրքիայի անմիջապես հարևանությամբ իր բոլոր հետևանքներով։ Թուրքիային ամենաձեռնտու եւ Թուրքիայի համար տևական խնդիրներ։ Իսկ այս պարագայում բնականաբար այս սցենարը արդեն ձեռնտու է միայն Իսրայելին։ Թուրքիայի պարագայում հնարավորինս թույլաtsած Իրան, որը մեծ կախվածություն կունենա նաև Թուրքիայից կառավարելի եւ այդ մրցակցության մեջ որոշակի առումով նաև անվտանգային բարձիկ Թուրքիա-Իսրայել մրցակցության տրամաբանության մեջ։ Երեք կարծեմ հերախոսազրույց է տեղի ունեցել Ադրբեջանի եւ Իրանի արտգործ նախարարների միջև եւ այնտեղ մի հետաքրքիր կտոր կա, երբ Արաքչին զգուշացնում է, որ մենք հարևանները իրավունք չունեն օգտագործել իրենց տարածքը եւ ինֆրաստրուկտուրան ընդդեմ մեկ այլ հարևանի Իրանի նկատի ունեն։ Մի քիչ բացահայտ զգուշացում է արդեն։ Այս նույն արտահայտությունը Արաքչին բազմիցս Ադրբեջանի իր գործընկերոջ հետ շփումների ընթացքում նշել է։ Նույն ուղերձը հղվել է նաև տարածաշրջանի արաբական երկրներին։ Այսինքն որ երկրի տարածքը, որ օգտագործվեց Իրանի դեմ գործողությունների համար, այդ երկրների տարածքը վերածվում է օբյեկտիվ թիրախ է, այո։ Եվ այդպես էլ կա։ Հիմա այստեղ նայեք, քանի որ ես նշեցի, որ մարտավարական փոփոխություն է լինելու, չէ, մինչև հիմա հիմնական գործողությունները այնուամենայնիվ ես փորձել եմ հնարավորինս լայն պատկեր ստանալ այդ աշխարհագրական տարածքների, որոնք օգտագործվել են Իրանի դեմ թիրախավորման, այնուամենայնիվ հարավային Կովկասի տարածքը տվյալեղում Ադրբեջանի տարածքը չի օգտագործվել։ Ի տարբերություն 2025 թվականի պատերազմից եւ հստակ եղել են ուրեմն կանխատեսում։ Հիմա եթե մարտավարությունը փոխվում է, այսինքն խաղադրույքը հիմնական կատարվում է Իրանի ներսում ապակայունացնելու վրա, այստեղ շատ կարևոր է նաև Իրանի հյուսիս-արևմտյան այդ հատվածները, որոնք սահմանակից են ուրեմն Ադրբեջանին։ Եվ այստեղ գործողության համար Իսրայելի հնարավոր քայլերը եւ ծրագրերը կանխատեսելի են։ Եվ կարծում եմ իրանական կողմն էլ կանխատեսում է, որ այդ մարտավարական փոփոխությունը կարող է լինել եւ հիմիկվանից փորձում է Ադրբեջանին նախազգուշացնել, որ ցանկացած նման դիրքավորման դեպքում համարժեք պատասխան կլինի։ Այսինքն հարավային Կովկասը առայժմ կարող է հանգիստ լինել։ Անվտանգային առումով մեծ կրակին խառնվել։ Անվտանգային առումով, այո, բայց ամեն դեպքում Նախիջևանում տեղի ունեցածը հստակ ցուցիչ է, որ տարբեր սցենարներ պետք է հաշվի առնել, որովհետև ես այնուամենայնիվ վստահ չեմ, որ կոնկրետ Նախիջևանի դեմ գործողությունը հենց իրանական զինված ուժերն են իրականացրել։ Նման սադրանքներ էլի կարող են լինել։
որտեղ Իսրայելը ունի շահերը եւ սցենարները, Միացյալ Նահանգները իրենը ունի տարբեր խմբեր Իրանի ներսում նաեւ կարող է հնարավոր է իրենց շահերն ու սցենարներն, այսինքն սադրանքի տեսքով էլ նման գործողություններ չի կարելի բացառել, բայց այս պահին կարծես թե բավականաչափ դրական միտում է, որ երկխոսությունը կա Իրանի եւ նաեւ հյուսիսային հարևանների միջեւ։ Այս մթնոլորտը ինչ որ կերպ վերաբերում է հայ-ադրբեջանական օրակարգին։ Հայ-ադրբեջանական օրակարգին չի վերաբերում այնքանով, բայց դադարը ինչու բացատրել։ Որոշակի նայեք, բովանդակային առումով ուղիղ չի անդրադառնում, բայց ընդհանուր առմամբ ինքը համաշխարհային քաղաքականության վրա է անգամ ազդում։ Այսինքն մի բան ակնհայտ է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող կարգավորման գործընթացը ինքը օրակարգում է, համենայն դեպս դե Հայաստանի պարագայում պարզ է Ադրբեջանի կողմից եւս որևէ շեղում չկա այդ օրակարգից, բայց միջազգային քաղաքականության վրա Իրանի դեմ պատերազմի ազդեցությունը ինքը սահմանափակում է մյուս բոլոր կոնֆլիկտների շուրջ եղած ուրեմն գործընթացներ, օրինակ տեսեք ռուս-ուկրաինական պատերազմի մասին ով է մտածում, խաղաղության մասին, կարգավորման մասին ոչ ոք չի խոսում։ Դրան գումարած տեսեք նոր խնդիրներ են առաջանում Միացյալ Նահանգների եւ նրա ՆԱՏՕ-ի դաշնակիցների, հատկապես եվրոպական երկրների միջեւ։ Այսինքն տարբեր զուգահեռ խնդիրներ են առաջանում, որոնք ընդհանուր առումով աշխարհում ընթացող նաեւ քաղաքական process-ների վրա բացասական ազդեցություն, դե տնտեսական, քաղաքական դա միանշանակ է։ Սա է պատճառը, որ ինտենսիվություն որպես այդպեսին չի նկատվում։ Դրան գումարած նաեւ Հայաստանի ներսում ընթացող ներքաղաքական, այսինքն նախընտրական process-ները եւս թույլ չեն տալիս, որ process-ը բովանդակային առումով առաջ շարժվի, TRIP-ի հետ կապված, այսինքն Միացյալ Նահանգների ակտիվությունը այս գործընթացում եւս սահմանափակված է էլի օբյեկտիվ պատճառներով։ Սա է, որ մենք չենք տեսնում բովանդակային տեղաշարժ, բայց անկախ Իրանում պատերազմից այս пассивությունը կանխատեսել էր, որտեղ Ադրբեջանում եւս մեծ հաշվով սպասում են Հայաստանում ընտրությունների արդյունքներին, որտեղ պայմանավորվածությունները հիմնականում ձեռք է բերվել ներկա իշխանության հետ, ինչպես այդ թվում եւ TRIP-ի շուրջ։ Իհարկե, այդ թվում է TRIP-ի շուրջ, որտեղ տարբեր քաղաքական ուժեր տարբեր հայտարարություններ են նույն օրինակ ընդդիմության շարքերում կան կուսակցություններ կամ քաղաքական ուժեր, որոնք ասում են TRIP-ի պայմանները պետք է վերանայվեն։ Իսկ Ադրբեջանի մոտեցումը եւ Ադրբեջանի ընդհանրապես դիրքորոշումը Հայաստանի հետ դիրքորոշման վրա Հայաստանի հետ կարգավորման գործընթացում շատ մեծ ազդեցություն է հենց TRIP-ի գործոնը։ Թրամփին զարմացրել է ՆԱՏՕ-ի երկրների չմիանալը Հորմուզի նեղուցում ռազմական գործողությանը։ Մենք էլ զարմանանք։ Կարծում եմ, այստեղ զարմանալ պետք չէ, ինչու՞։ Որովհետև ՆԱՏՕ-ում Միացյալ Նահանգների դաշնակիցները կարծում եմ սպասում էին հարմար առիթի իրենց ատամը Միացյալ Նահանգներին ցույց տալու, կոպիտ ասած, հա, որտեղ նույն ուկրաինական հակամարտության կարգավորման հետ կապված, Գրենլանդիայի հետ կապված այդ խնդրով պայմանավորված խնդիրներ անընդհատ եղել են Միացյալ Նահանգների եւ ուրեմն եվրոպական միության երկրների միջև եւ հատկապես Բրյուսելին եվրոպական միությանը դուր չի եկել, որ Միացյալ Նահանգները իրենցից այսպես անջատ միակողմանի բանակցությունների վարում Ռուսաստանի Դաշնության հետ օրինակ, հա, կամ Գրենլանդիայի հետ առանձին օրակարգ է մշակել։ Եւ կարծում եմ, որ հիմա իրենք իրենց արժեքը ցույց տալու, իրենց կարեւորությունը ցույց տալու համար իրենք ուրեմն նման դիրքավորում են ստանձնում Միացյալ Նահանգների գործողությունների մասով։ Երկրորդը իհարկե հաշվի առնելով այն հանգամանքը, որ այնուամենայնիվ այս պատերազմը ինքը հիմնականում Իսրայելի նախաձեռնությամբ եւ Միացյալ Նահանգների գործող վարչակազմի առանձին մի խմբի կողմից փոխհամաձայնված գործողություն։ Դա այդ տարանջությունն էլ արդեն նկատելի է։ Այո, արդեն Թրամփի ադմինիստրացիայում։ Այսօր, եթե չեմ սխալում,
այդ ռազմական ոլորտի կարևորագույն պաշտոնյաներից մեկը հրաժարական էր ներկայացրել։ Հիմա անունը չեմ մտաբերում։ Լավ, Հորմուզի նեղուցի փակ պահելը, արգելափակելը Իրանի կողմից։ Ինչքան կդիմանա Իրանը այստեղ, դա շատերը որպես կարևոր հանգամանք են համարում, ընդհանուր համարում են պատերազմի ելքի վրա ազդող գործը։ Այո, տեսեք, մի կարևոր հանգամանք է, երկու կողմերի ռեսուրսներն էլ գնում են սպառման։ Օրինակ Միացյալ Նահանգներն էլ Իսրայելն էլ հայտարարում են, որ հիմնականում օրինակ Իրանի հատկապես հրթիռարձակման կայանները 90%-ից ավել ոնց որ մասշտաբով ոչնչացված են։ Սա նշանակում է, որ եւ դա երևում է նաեւ կրակի ինտենսիվությունից զգալիորեն անկում է ապրել Իրանի կողմից թիրախավորումը։ Միևնույն ժամանակ հարձակվող կողմի համար, այս դեպքում Իսրայելի եւ Միացյալ Նահանգների կողմից էլ նկատվում է հոբ ուրեմն զինատեսակների հետ կապված, հատկապես այդ հրթիռների հետ կապված խնդիրներ։ Գնստեղ էլ կան նաեւ ռեսուրսային խնդիրներ։ Ամբողջ հարցը այն է, որ Հորմուզի նեղուցում կոնկրետ գործողության հետ կապված դեռևս չկա որոշում։ Ես իմ գնահատմամբ Միացյալ Նահանգները ունի հստակ սցենար Հորմուզի նեղուցը վերահսկողության տակ վերցնելու եւ դրան գումարած նաեւ ուրեմն Իրանում այդ կարևոր կղզին, որը մեծ ազդեցություն ունի նավթի արդյունահանման եւ ուրեմն տրանսպորտ տեղափոխման հետ կապված այդտեղ էլ գործողությունով, բայց այդ որոշումը դեռևս կայացված չէ։ Այսինքն այն նկարագրում եք օրերի հարց չէ, այլ ավելի տևական ժամանակ։ Ես նկատում եմ դրան հաջորդած հետևանքը ինչպեսին կլինի։ Իմ գնահատմամբ, տեսեք, դեռևս այս խոսքից մեկնարկին երբ նշեցի, մարտավարական նոր ուրեմն տրամաբանության արդյունավետությանն են սպասում։ Այսինքն փորձում են հասկանալ, որտեղ եթե Իրանի ներսում վարչակարգի փոփոխության հարցը լուծվում է, այլևս ռազմական եղանակով նույն Հորմուզի նեղուցի կամ Իրանի էներգետիկ ռեսուրսներին հասանելիության խնդրին գնալու խնդիր չկա, նման հարց չկա, անհրաժեշտություն չկա, վարչակարգը փոխում է, նոր վարչակարգին ինչ ասում են, Միացյալ Նահանգների բնականաբար պահանջներն ընդունել, օրինակ նույնը ինչպես եղավ Վենեսուելայի պարագայում։ Եթե դա չլինի այդ սցենարը չաշխատեց, իրենք հասկանան, որ այնուամենայնիվ չեն կարողանում վարչակարգ փոխել, այդ դեպքում կարծում արդեն ռազմական սցենարը օրակարգային կլինի։ Եթե նաև լինի որոշում, պատերազմը դեռևս անորոշ ժամկետով շարունակել, իսկ կարծում նման որոշումը եւս հնարավոր է։ Գոնե իսրայելական ուրեմն պաշտոնյաների հռետորաբանությանը հետևելու։ Ինձ համար այսպես ասեմ, շատ ավելի կողմնորոշիչ չէ Իսրայելից հնչող հայտարարությունները, քան Միացյալ Նահանգները, որտեղ հաճախ հակասական հայտարարություններ են հնչում։ Դա գուցե նաև մարտավարություն է հակառակորդի պլանները, այսինքն հակառակորդին թույլ չտալու, որպես իրենք հաշվարկեն Միացյալ Նահանգների պլանները։ Իսրայելի պարագայում ավելի հստակ են նպատակները։ Այս բանի նպատակը վարչակարգի փոփոխությունն է առաջիկա այդ մարտավարական նոր ուրեմն տրամաբանության գործարկման արդյունքում։